Եթե խոսքս կհասնի զինվորներին, աղոթե՛ք տվեք։ Մենք ձեզ չենք լսում, ու ոչ էլ կարող ենք լսել, աղոթե՛ք, տվեք, աղոթե՛ք։ Զինվորներ, աղոթե՛ք, միայն Աստված ձեզ կպաշտպանի, ու եթե պետք է մահկանացուկ ընկնվի, միայն ձեր հոգին Աստված պիտի ընդունի։ Ու ես քանդում եմ մահվան հոգին, ու հրավիրում եմ կյանքի զորության հոգին զինվորների վրա։ Աղբերներ, աղոթե՛ք, մի քիչ հպարտությունից վայր իջեք, աղոթե՛ք, արկը կընկնի, բայց չի պայթի, ձեր աղոթքը ավելի զորավոր է։